Azt was des Bahi. Ուրեմն այն խոսքը, որ պետք է խոսեմ, հիմնականում այս կարելի ամփոփացնել, իհարկե միայն խոսքը վերնագրելով չենք կարող բարձրացնել, բայց հիմնական միտքը սա է, բացահայտում եւ խոստովանություն։ Բացահայտում եւ խոստովանություն։ Կամ կարելի ասել ավելի որ մի քիչ երկարացնեմ, անկեղծ խոստովանություն։ Ուրեմն երբ որ մենք կարդում ենք Ղուկաս ավետարանից, այսպիսին բան է գրված երկրորդ գլխի մեջ, Ղուկաս ավետարանի երկրորդ գլխի 30-րդ խոսքից, այսպիսի խոսքեր է գրված, երբ որ Սիմոն Ծերունին գրկեց Հիսուսին, ասում է, ասես, որովհետև իմ աչքերը տեսան քո փրկությունը, որ պատրաստեցիր ամեն ժողովուրդների համար, եւ հետագա լույս հեթանոսներին լուսավորելու եւ փառք քո Իսրայել ժողովրդի համար։ Եվ հետո 35-րդ խոսքում ասում է, եւ Մարիամին է ուղում խոսքը Սիմոն Ծերունին, եւ քո անձովը սուր կանցնե, որ շատ սրտերի խորհուրդներ հայտնվեն։ Այսինքն Հիսուսի հետ մի բան կկատարվի եւ շատ սրտերի խորհուրդներ կհայտնվեն, այսինքն կբացահայտվեն լույս լուսավորելու համար։ Մի հարց տամ ձեզ, նոր անցնենք, իհարկե չեմ ուզում հարցին պատասխանել, դուք ձեր մեջ պատասխանեք։ Եղել է, որ մոտիկ մարդ լինի, ընկեր լինի, կամ երեխա, կամ որևէ մարդ, որին հետ առնչվել եք ինչ-որ հարցով, օրինակ այսպիսի հարցով, որ ինքը ինչ-որ բան չի կարող անել, կամ սխալ է արել, բայց չի գիտակցում, օրինակ, ասում ես, դու ես բանը չես կարող, այս գործը, կամ ես ճանապարհը չես կարող գնալ, չի հավատում, այսինքն ինքը վստահ է իր ուժերին, բայց դու տեսնում ես, զգում ես, որ ինքը այդ չի կարող անել, կամ երեխային, որ ասում ես, կամ երիտասարդը, թեկուզ հարց չի, չէ ես կանեմ, ու ստիպում է, որ ինքը անի, բայց երբ որ հաջողում է ինքը այդ գործ անի, տեսնում ես, վնասվեց։ Եղել է այդպիսի բան։ Կամ տեսնում ես, ինքը ինչ-որ մեղք է գործել, կամ սխալ է արել, բայց չի գիտակցում, որ դա մեղք է։ Ասում ես, չի ընդունում, ասում ես, չի ընդունում, բայց դու արդեն սկսում ես ապացուցել փաստերով կամ ինչ-որ օրենքով, օրինակ, որ ինքը տեսնում է իրեն բռնված սխալի առջև, օրինակ, սխալ է գործել, ճիշտ չարեց, օրինակ, ասենք մի ամիտ, ինչ-որ մեկի մասին մի բան ասեց, բայց չի զգում, որ ճիշտ չարեց, որ այդ մարդու հասցեին, ինքը ոչ թե դիտմամբ, ոչ բամփասեց, ոչ էլ կամենում էր վնաս տալ, բայց երբ որ խոսեց, կողքինն ասում է, ինչու էդ ասեցիր, այս մարդու վնաս կլինի, օրինակ, ինքը չի գիտակցում, բայց երբ որ բացատրում ես, որ կողմից, որ տեղից, նոր գիտակցում եղել է, չէ՞ նման բան է ձեզ հետ։ Նմանապես մենք նման վիճակներ ունենք Աստծո առջև, շատ հարցերում մենք չենք գիտակցում, որը որից հետո է, ինչու այդպես, Աստված երբ որ բացահայտում է, մենք նոր սկսում ենք հասկանալ։ Ժամանակի մեջ, երբ որ մենք սկսում ենք Աստծո հանդեպ վստահություն ձեռք բերել, կան հարցեր, որ Աստված խոսում է մեր կարողության հասանելի, այսինքն մեր գիտությանը, մեր գիտակցության իմաստությանը, հասկացողությանը, ուղղակի մենք վստահում ենք, որ Աստված է ասում, այսինքն հավատում ենք, որ Աստված ճիշտ է ասում, օրինակ ասենք, որ ասում է, հավիտենական կյանք կա,
մենք չենք հասկանում թե դա ինչպես է կատարվում, բայց որովհետև Աստված ասել, հավատում ենք արդեն։ Հարցեր կան, որ հավատքի արժանի են, հարցեր կան, մեր ուղեղին հասնում է։ Սակայն գիտեք ինչ դժվար է մարդու համար, հաճախակի երեխատ մեղանչում է, կամ թեկուզ ընկերդ, այդքան բարկության առիթ չի տալիս, բայց երբ որ լուսավորվում է, ասենք բացատրում ես, ինքը հասկանում է, դու տեսնում ես, որ ինքը արդեն կեղծավորություն է անում, չի ուզում իր արածը վիզ վերցնել, բարկություն ավելին է, քան նրա, ասենք այդ մերժելու վրա, քան արարքի վրա։ Գործը, որ արեց այդքան բարկություն, չի շարժում, արել է, լավ, ուզես բացատրես, որ մարդը հաջորդ անգամ չկրկնի, բայց երբ որ լուսավորվում է ու նորից սկսում է մերժել իբրև թե սխալն է գործել, ավելի ես բարկանում, որտեղ այսինքն այս մարդը արդեն հաստատում է, որ ինքը ենթակա է կրկնելու։ Ասենք ինչ է նշանակում, երբ որ բացահայտվում է, ինքը չի սենց ասած համաձայնվում, որ սխալվել է, նշանակում է, չի խոստովանում։ Երբ որ բացահայտում է, լինում է, մանանտ Աստծո առաջ, մեզ պետք է խոստովանություն, այո, ես այդպիսին եմ, ես սխալվեցի կամ անկարող եմ, սակայն ուզում եմ բացահայտման միջոցների համար խոսել, օրինակ Սամոս 119-ի շատ բաներից կարճ կասեմ, շատ տեղերում է գրած, հիմնական մտքի վրա կծանանանք, 119-ի 105-ում գրված է, կամ ռուսերենում 118-ի 105-ում, ինձ ասում է, քո խոսքը ճրակ է իմ ոտների համար և լույս իմ ճանապարհի համար։ Հետաքրքիր է, այստեղ մենք տեսանք, որ Աստծո խոսքում Ուկասավտանում Հիսուսին անվանեց լույս, իսկ Սամոսում օրենքը անվանվեց լույս, ինչ հակառակ է իրար, ասենք ինչ է լույսը, լույսը մի միջոցը, որը բացահայտում է, լուսավորում է, այնտեղ Հիսուսը ինչ էր համարում լույս, որ հեթանոսներին լուսավոր է, ժողովրդների համար լույս էր, որ բացահայտի, պարզի իրենց վիճակը և Աստծո սպասվելիք գործեր իրենց հանդեպ, փրկություն և այլն, ինչպես որ ասում է, շատ սրտերի գաղտնիքներ վեր ելնեն, ասենք լուսավորի, որպեսզի վիճակներ բացահայտվեն, իսկ օրենքը ինչ է կոչում լույս, լույս իմ ճանապարհին, լուսավորում է, որ ես տեսնեմ ինչպես գնամ, ցույց է տալիս գնալու ճանապարհը, ասենքն իր հերթին օրենքը նորից հանդիսանում է լույս, Աստծո օրենքը, մանանդ ասում է հավիտենական է, բայց օրենքի լույս լինելը ուրիշ գործ է անում, Հիսուսի լույս լինելը ուրիշ, օրինակ օրենքի համար գրված է Գաղատացիների գրքում, ուղված թղթում, ասում է, խոսում է օրենքի մասին, օրենքի արածների մասին, Պողոս շատ երկար է դրա համար, այդ ամբողջ տեքստը չեմ ուզում կարդալ, եթե կուզենա կարող եք Գաղատացիների թուղթը ամբողջովին կարդալ, մանանդ երրորդ, չորրորդ գլուխ վերջը, ասում է, բացահայտում է, որ օրենքը փրկության միջոց չի, սակայն ինչու է կոչում լույս, ինչ գործ է անում, ասում է, որտեղ ասում է, ուրեմն օրենքը մեզ համար դաստիարակ եղավ դեպի Քրիստոս, որ հավատքից արթանանք, օրենք ինչ էր ասում, 119 Սամոսում ինչ էր ասում, իմ ճանապարհն է ցույց տալիս, չէ, ասենք
ինչ է ցույց տալիս ավետարանն էլ իհարկե աստծո կամքն է ցույց տալիս բացահայտում է աստծո կամքը թե աստված ինչ է աճում ցույց է տալիս ինչպես գնաս բայց Հիսուսը ասում է ես եմ ճանապարհը նա Հիսուսին է ցույց տալիս օրենքը լուսավորում է որ դու ճանապարհ տեսնես իսկ Հիսուս ինքն է ճանապարհը ցույց է տալիս հետո շատ հարցեր կա ցույց է տալիս իր փրկությունը ցույց է տալիս իր արդարությունը մարդու արդարացման միջոցը եւ այլ եւ այլ Հիսուսը ավելին է ցույց տալիս կյանքն է ցույց տալիս օրենքը իր չափով է լուսավորում բայց կյանքի լույսը Հիսուսն է ասում է դաստիրակ եղավ այսինքն դաստիրակը նորից ինչ-որ բան լուսավորում է բացահայտում է պարզաբանում է թեկուզ երեխայի մանուկի մանուկ երեխայի համար է խոսում կարծես ասում մենք փոքր ենք փոքրիպես ենք օրենքը աստծո մեզ դաստիրակում է եւ իտոգում ասենք վերջ-վերջո բերում է Հիսուսի մոտ այս քայլն էլ այս ընթացքն էլ լուսավորելու գործ է որ ցույց տա բերի ճիշտ տեղ շատ բաներ կան օրենքներ կան շատ խրատներ կան ասենք խրատները օրենքները կանոնները ավանդությունները սրանք էլ իրենց հարց հերթին համարվում են ճանապարհ ցույց տվող միջոցներ բայց ցավալի է որ դրանից շատերը դեպի կործանում են տանում ոչ թե դեպի կյանք են տանում բայց աստծո օրենքը հաստատ տանում է դեպի Քրիստոս սխալ ճանապարհ քեզ ցույց չի տա շատ օրենքներ կանոններ սխալ ճանապարհ են ցույց տալիս իբր սա այսպես պետք է լինի ճիշտ է մեր դրվածքն է մեր ավանդությունն է ազգայինն է կամ պապական է կամ ընտանյական է վերջ-վերջո տեսնում ես որ կործանում մեր պապերը այսպես են արել այսինքն այսպես պետք է գնանք դա ավանդություն է կարծես էլի ճանապարհ ցույց տալիս բայց կործանման ճանապարհ կուրք պաշտելու եւ այլ եւ այլ ուրեմն աստծո օրենքը լույս եղավ դեպի Քրիստոս բերելու սակայն Քրիստոսի լույս լինելը շատ սրտերի գաղտնիքներ բացահայտվի այսինքն օրենքը փրկիչ չէ օրենքը քեզ բերում է փաստի առաջ ասում եմ օրենքով երևում է մեր մեղավորությունը օրենքը սուրբ է կուզեմ այդ հատվածները կարդալ ու անցնենք տեսնենք Տեր Հիսուսի լույս լինելը ինչպես է նորից հռոմացիների ուղված նամակում էլ այս բացահայտումները արվում է որ պարզվի օրենքը ինչ դեր խաղաց Քրիստոսը ով է մեզ համար այսպիսի խոսք է ասում Պողոս առաքյալը ասում որտեվ քանի որ մարմնով էինք մեղքի գիրքերը որ օրենքով են զորանում են մեր անդամներում որ մենք պտուղ բերենք մահին բայց հիմա արձակվեցանք օրենքից մեռնելով նրան որ որով բռնված էինք որպեսզի հոգու նորոգությամբ ծառայենք ոչ թե գրի հնությամբ հետո ինչ ասում արդեն ինչ ասենք օրենքը մեղք է քավ լցի ասենք երբեք բայց ես մեղքը չէի գիտենա եթե ոչ օրենքով եւ ցանկությունը չէի ճանաչի եթե օրենքը չասեր ես մի արա այն մի արա այն մի արա ասենք օրենքը սխալ չի թե մենք ասում ենք օրենքով օրենքի ցուստված ճանապարը եկավ պատին դեմ առավ ասենք դեմ արեց մեզ մի փաստի որ մենք մեղավորներ ենք դրա համար ասում եմ ես չէի իմանա եթե ոչ օրենքով իմ մեղավորությունը իմ կարողությունը չէի իմանա ուշացում դարձում եք այստեղ խոստովանություն կա Պողոսի կողմից օրենքի գործերի համար խոսում է այսինքն ես չէի իմանա որ մեղավոր եմ այսինքն խոստովանում է ես մեղավոր եմ
Բայց ցավալի սա է, որ ասացի, ուզում ենք էլ լինի կամ երեխանի, ով ուզում է լինի, որ վիճակը բացահայտում ես, ինքը դեռ շարունակում է իրեն արդարացնել, բայց Պողոս այդ բանը չի անում, խոստովանում է, որ օրենքը դնին, դեմս ես հասկացա ես մեղավորեմ, շատ բաներ կա, ես չեմ կարող անել, Աստծո օրենքը սուրբ է, իմ առջև դրվում է, մի գողացի, մի շնացի, սուտ մի խոսա, մի ցանկացի, ասում է, ինչպես ես կիմանայի, եթե օրենքը չասեր, մի ցանկացի, յոթերորդ խոսքի վերջում ասում է, բացահայտում է իմ մեջ կատարվող վիճակ, իմ ցանկությունները լուսավորում է, օրենքը լուսավորում է, այսինքն խոսում է իմ ներսից, իմ դրսից, իմ արարքից և իմ ցանկություններից, իմ կամենալուց, ոնց ասած, օրենքով ես չէի իմանում, որ ցանկությունս է անմաքուր, որն է լավ, կարծում էի, թե դե այդպես է պետք է լինի, մարդ ենք, բա ոնց, սենց պետք է լինի, նենց պետք է լինի, բայց եվ որ Աստծո օրենքը եկավ, նախ բացահայտեց, որ մեր շատ արարքներից որոշ եք չասեմ, շատ արարքներից, սենց ասաց, ավելի շատը, ասենք ասաց, շատ են շատը, ոչ շատից քիչը, շատից շատը, անթույլատրի արարքներ են եղել, որ ես արել եմ, դրան գումարած օրենքը բացահայտեց իմ ցանկություններից շարանը, խոսում է նաև ցանկություններից, հենց դեր Հիսուսն է, չի ասում, եթե մեկը սրտում ցանկանա, նա արդեն կատարեց մեղք իր սրտում, ասենք բացահայտում է մեր ցանկություններն էլ, թե օրենքը, թե Տերը, որ ավելի մեծ լույս է, կյանքի լույս է, ես սկսում եմ իմ ցանկություններն էլ տեսնել, արդեն հասկանում եմ, այ մարդ, այս բանը չի կարելի, իմ մեջ է կատարում այդ դառնությունը, խոստովանում եմ, ճիշտ է, անկեղծանում եմ, ճիշտ է Տեր Աստված, իմ մեջ հենց կեղտոտություն կա, բա ինչ անեմ, արդեն շարունակություն կա, օրենքը բերեց Քրիստոսին, ինչ անես, փրկչին ընդունի, այդ ամեն ինչից ազատվես, Աստված մեզ չի մեղադրում կործանման համար, Աստված մեզ մեղադրում է փրկության համար, ուշացում դարձնում եք, հնարավոր է մեր ընկերներից, մեր ծանոթներից շատերը մեկ է սկսում են մեզ մեղադրել, կա ծնողն էլ է մեղադրում, հարազատ ընկերն էլ է մեղադրում, մարդուկին կարող է իրար մեղադրեն, ընտանիքի անդամներ կամ երեխայի մեղադրես, բայց մի պատճառ, որ նրան հասկացնես, ազատես, ոչ թե սպանելու կամ դատելու համար, բայց մարդը կարող է քեզ ուզում է բացահայտել քո վիճակ, շրջապատ մեջ խայտառակելու համար, տարբեր բաներ են, տարբեր մեղադրանքները տարբեր նպատակի համար են, մեկը քեզ մեղադրում է բժշկելու համար կամ փրկելու համար, մյուսը քեզ մեղադրում է ցածրացնելու, խայտառակելու համար, բայց ցավալի, երբ որ մենք չենք զանազանում բարեկամի արածը, թշնամու արածը, ով է մեզ ինչու մեղադրում, հաճախակի ծնողներից վիրավորվում են երեխաները, ինձ մեղադրում է, կամ մարդուկին, մեկի մեկին ինչ-որ տեղ բացահայտում է նրա մեղքը, որպեսի չկրկնի, բայց հպարտություն թույլ չի տալիս, լավ եմ արել, վերջացավ, չգիտեմ սրտում ինչ է մտածում, հասկանում է, թե չի հասկանում, ամենայն դեպս ճիշտ հանդիմանությունը չի ընդունում, նմանապես Քրիստոսի գործը նորից լուսավորում է, մեր մեղքն է բացահայտում, որպիսի փրկի, ինչպես որ ասեցի, լավ, օրենքը բացահայտեց, իսկ կանգնեցրեց մի սարսափելի վիճակի առջև, ես մեղավոր եմ և կործանման արժանի եմ, լավ, ինչ անեմ, դաստիրակ եղավ դեպի Քրիստոս, ահա քեզ փրկիչ, նա քեզ կփրկի, քո մեղքերից և կործանումից, մեղքից, մեղքի պատժից և ապագատ ապահովի, դրա համար
Մաթեոսի առաջին գլխի մեջ երբ որ հրեշտակը խոսեց, չէ՞, Հոսեփետ ասում, նա իր ժողովրդին կփրկե իրենց մեղքերից։ Սա լույսն էր, բացահայտում էր, ով է Հիսուսը։ Ոչ մեկի մասին այսպիսի արտահայտություն չկա, որևէ տեղ գրված։ Անթիվ անհամար մարդիկ են եկել աշխարհ և գնացել, ոչ մեկի համար այս բացահայտումը չկա, մարդկանց կփրկե իրենց մեղքերից։ Հաճախակի մենք չենք հասկանում, բայց ով որ խորացել է, լավ է հասկանում։ Մի կնոջ հանդիպեցի, որ ձեզ շատ անգամ պատմել, նրա դեպքը չեմ ուզում մանրամաս պատմել, երբ որ նրա հետ խոսեցի, 90 տարեկան է, երբ որ նրա հետ խոսեցի, ինչ-որ ճանապարհ է գնում, ամենայն դեպս մեղքերի թողության համար, որ Քրիստոսով կամ մեղքերի թողություն, այս կինը զարմացավ, ով էր լսել այսպիսի փրկություն։ Ու ես որ մեքենայով գնաց, տեսա մեքենայս հետից վազում է և ձեռքով է անում, հայլում է, տեսա ետ եկա, փաթաթվել է ինձ, համբյուրում է, գրկի է, չի թողնում, ասում է, ես ինչ մեծ փրկություն, ես ինչ բարի լուր բերեցիր, ես չեմ ասել, անգամ ավետարանը կոչվում է բարի լուր, ավետիք, ուղղակի Հիսուսի պատմությունն եմ պատմում, ինքը այդ պատմությունը ինքն ավանեց ավետիք, բարի լուր, ես ինչ ավետիք բերեցիր ինձ, ինչ բարի լուր բերեցիր, երեք անգամ այդ կին ինձ ետ դարձրեց ճանապարից, ասիկին խորն էր հասկացել, սա ինչ խոստում է, ինչ փրկություն է, որ իրեն հաջողվեց լսի, թե մարդը ինչքամով էլ գիտակցե մեղքի վնասը, երևում է նրա վերաբերմունքից, որ նա իրոք հասկացել էր մեղքը դառն է, և գոհանում էր, փառք էր տալիս Աստծուն, անգամ մի կին էլ նրանից սենց ասած ազդվելով, էլի ձեր կին էր, եկավ, ես էլ սկսեց հենց արդից օգտվեց, որ կողքը մարդ կա, սկսի նորից մի քանի բան ասել, ձեր կինը եկավ, էլ մյուս ձեր կին էլի, գրկեց համբյուրեց, չեմ ամ, ինքը, դես կանգնած, ինքը թապով կպավ, երևի ատամը թույլ էր, ատամը սս կախվավ, արուն եկավ, իմ սիրտս լցվեց իրականության մեջ, Տեր Աստված, ես խեղճ էր իրոք մահվան շեմին, ու ոչ փրկության լուր են լսում, ոնց պետք է լինի, ու ինչքան այսպիսի մարդիկ կան, չնանց Աստված հոգ է տանում, բայց ինձ համար շատ ծանր էր, ուրեմն լույս, Հիսուսը լույս, բայց Պողոսի մոտեցումը տեսանք, խոստովանվում է, և ինչ հայտնություն է ասում, ասում է, մեղքի պտուղը մահ է, բայց ասում է, հոգու գործը կյանք է, շարնակցան մեջ ինչ ասում, 12-11-երորդ խոսքից եմ ուզում կանում, որտև մեղք առած պատվիրանքով խապեց ինձ և նրանով սպանեց, ուրեմը օրենքը սուրբ է և պատվիրանքը սուրբ և արդար և բարի, ապա բարին ինձ մահ եղավ, երբեք, այլ մեղքը, որ մեղքը երևա բարյովը ինձ մահ տվեց, որ մեղքը էլ ավելի մեղավոր լինի պատվիրանքի ձեռքով, որտև գիտենք, որ օրենքը հոգևոր է, բայց ես մարմնավոր մեղքի տակ ծախված եմ, որտև ինչ-որ գործում եմ, չգիտեմ, որտև ոչ թե ինչ-որ կամենում եմ, այն եմ անում, այլ ինչ-որ ատում եմ, այն եմ անում, և եթե ինչ-որ չեմ կամենում, ես այդ եմ գործում, օրենքի վկայություն ինձ համար բարի է, արդ ուրեմը ոչ թե ես գործում եմ այն, որ ինչ-որ ես եմ ուզում, ասում է, այլ ինձ անում, ինչ-որ չեմ ուզում են եմ գործում, այլ ասում է, ոչ թե ես, ասիկ մեկը կա,
չեմ ուզում ամբողջ տեքստը մեջ խորանալ, մի քանի գլխում եմ ասում, ասես սա է ասում Պողոսը. Փաստորեն մի հակառակություն կա իմ մեջ մեղքի դեմ. Աստծո օրենքով ես երբ որ հասկանում եմ, չեմ ուզում, ինչ որ բան կա, չեմ ուզում անել, բայց չնայած չեմ ուզում, բայց անում եմ. Այսինքն ինչ է նշանակում. Իմ կամքով ես չեմ ուզում, բայց գործում եմ, այստեղ ասում եմ, ոչ թե ես եմ գործում այն բանը, որ չեմ ուզում, այլ իմ մեջ բնակված մեղքը. Հայտնություն եղավ, իմ մեջ մեկը կա, որ իմ դեմ է գործում. Չարիքը իմ մեջս է. Սա խոստովանություն է, ժողովուրդ ջան, բայց շատ այդ խոսում ես, վիշտ չեն առնում, խուս են տալիս, փախնում են, դու ես օգնես, ինքը փախնում է, կարծես թե ինչի՞ պետք իմանան, ես մեղավոր եմ, առանց քո այդ խոստովանությանը մենք գիտենք դու մեղավոր ես, քո փրկության համար ենք ուզում, չես ուզում վիշտ վերցնել, այդ չարիքը մեջից դուրս չի գա. Երբ որ ստուգում են մեզ ֆիզիկապես, մեր մարմինը ստուգում են, բացահայտում են մի հիվանդություն, եթե չբացահայտեն էլ, կա այդ հիվանդությունը, իր գործը կանի, կսպանի, բայց բացահայտումը սրա համար է, որ ճանապարհ գտնես, այն դաստիարակի կամ ասենք բժշկի գնաս, Հիսուս ինչպես ասես, եկել եմ, ես բժշկ եմ, եկել եմ հիվանդներին բժշկելու համար. Ասենք բայց բացահայտումը աստվածաշնչային բացահայտումները մեզ ուղում են բժշկության, ոչ թե ես պետք է պայքարեմ այդ աստվածաշնչյան խոսքերի դեմ, որ ինձ արդարացնեմ, հա այնքան արդարացրած մի մարդ չէր ուզում մահվան անունը լսել, երկար պատմություն է, ընդհանրապես իր մոտ մահի անունը չտակ, կարծես թե մահվան անունը չտալով ինքը պետք է երկար ապրի, բայց իտոգում մահացավ, ասենք չես ուզում լսել այդ մասին, այդ դառնության մասին, միևնույն է, դա քեզանից չի հեռանում, երբ որ դու խույս ես տալիս այդ անունից կամ երբ որ մենք մեղավորության անունից խույս ենք տալիս, չի նշանակում մենք մեղավոր չենք, կմնա մեր մեջ, ավելի վտանգավոր է դառնում, չբացահայտված է, ծածուկ է, եթե բացահայտվի, ինչ որ ճար կա, իրոք ճար կա Քրիստոսով. Շատ ժառանգ մարդը կարծես միաբանվում է իր շտամուն, իր մեջ բնակված չարիքին, մեղքին, մեղքի բնությանը, մեղքի ցանկությանը և մնում է այդպես. Ուրեմն սա խոստովանություն չի, խոստովանություն Պողոսին է, անկեղծ ասում է, իմ մեջ կա չարիք, ես մահկանացու եմ, ես մեղավոր եմ, առանց Քրիստոսի կորած եմ, սա խոստովանություն է, ժողովուրդ ջան. Խոստովանում է իր վիճակի, հենց սա էլ օգնում է իրեն, լավ բան է արել օրենքը. Եթե օրենքը չլիներ, ես չէի իմանա իմ մեջ ինչ կա, բայց օրենքի խոսքով կամքս բացահայտվեց, ես բան կա չեմ ուզում անել, բայց անում եմ, լուսավորվեցի, ուրեմն մեջս մի բան կա, մեղք կա, որ իմ կամքիս դեմ է դուրս գալիս, ինձ այլ բաներն է անել տալիս, ինչ որ ես չեմ ուզում. Չէի ուզում, բայց բերանիցս գնաց, չէի ուզում, մտքովս անցավ. Ասում է, Տեր Աստված, ինչ մեղք եմ արել, ինչ մեղք եմ արել, Տեր Աստված, որ ինչ որտեղ օրհնություն չի լինում. Եվ ինքս օրինակ բացահայտեց ինձ համար, որ կամ բաներ մտքով գործվում են, մենք ուշացուն չէ, ես ուշացուն չեմ դարձնում. Չեմ ասում, Տեր, կներես ինձ. Մեկը կասի, վայ, ամբողջ օրը ներեգություն, դա էլ պայքարի պահ է, բայց գալիս է սրբության պահ, որ արդեն այդպես չի, ռոպեն մեկ, երեք ռոպեն մեկ ցանկությունները քեզ խեղդեն, դու էլ հասնում ներեգություն, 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 Աստված սրբում է, ժամանակ առ ժամանակ բռնում ես քեզ սխալ ցանկության մեջ, օրինակ գողության ցանկություն գուցե լինի, կամ ատելության, կամ տարբեր հարցեր, այդել պետք չի անտարբեր անցնել, որ միջապես մեղքը թողողին ասա, Հիսուս ների մտքով չարություն անցավ, տարբեր ցանկություններ, որը որ այդ պահին կա, ինձ ներիր, մաքրիր, որտեղ Սուրբ Աստված իմ սրտում է բնակվում, կամ ոմանց սրտում դեռ չի բնակվում, ուզում է բնակվել, մկրտվի Սուրբ Հոգով, Աստծո տուն է իմ սիրտը, Աստծո
բնակարան, ինչ որ Աստված ասում է, ես կբնակվեմ ձեր մեջ, ձեր սրտերում։ Իմ Աստծո բնակարանը ինչու կեղտի բուն սարքեմ։ Մաքուր պետք է լինի։ Անկեղծություն Պողոսի նման խոստովանում է։ Եվ ես բացահայտում եմ, որտեղ գիտեմ, Իտոգում 18-րդ խոսքում ասում է, ինձանում մի բարի բան չի բնակում, քանզի կամենալը կա ինձ մոտ, բայց բարին անելը չեմ կարողանում, քանզի ոչ թե բարին, որ կամենում եմ, այդ եմ անում, այլ չարը, որ չեմ կամենում, այն եմ գործում, ունեմ է, եթե այն, որ չեմ կամենում, ես եվ անում եմ, էլ ես չեմ անում, այլ ինձանում բնակված մեղքը, ուրեմ գտնում եմ այդ օրենքը, որ ես կամենում եմ բարին, բայց չարը ինձ մոտ կա, ես հավանում եմ Աստծո օրենքը ներսի մարդով, բայց տեսնում եմ ուրիշ օրենք իմ անդամներում, որ իմ մտքի օրենքի դեմ է պատերազմում, եւ ինձ գերի է բռնում այն մեղքի օրենքով, որ իմ անդամներում է, եւ հետո ասում է խոստովանություն նոր, ինչ խեղճ մարդ եմ ես, ով կապրեցնե ինձ այս մահի մարմնիցը։ Հետո ճանապարհը, ասենք իր գտած փրկության համար ասում է, շնորհակալ եմ Աստծուս մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, եւ շարունակում է իհարկե արդեն 8-րդ գլուխ, 8-րդ գլխի մեջ ասում է, մարմնի խորհուրդը Աստծո դեմ ճշնամություն է, որտեղ Աստծո օրենքին չի հնազանդվում, մանավանդ չի էլ կարող, ասենք իմ մեջ բնակված մեղքի օրենքը, մարմինը, մարմնի ցանկությունը, մարդկային ցանկությունը, ինքը իր հաճույքներն է որոնում, նա հաճույքներն է, ցանկությունները Աստծո օրենքին շատ հակառակ են, աշխարհն էլ տաս չի կշտանում, եւ խոստովանում է, անկեղծանում է, սա խոստովանություն է, լույս օրենքով եւ Քրիստոսի միջոցով դեպի կյանք, ասենք օրենքը կյանք չի տալիս, բերում է մինչև ցույց է տալիս, որտեղ է կյանքը, ով է կյանքը, դրա համար ասում է դաստիարակ եղավ մինչև Քրիստոս, ասենք օրենքն էլ իր չափովի լույսի դերը կատարեց, բայց կյանքի լույսը Հիսուսն է, մի քիչ հետո մի քանի խոսք կարդամ իհարկե, բայց երբ որ բացահայտվեց, ես անկեղծանում եմ, բայց մարդ եմ, տեսել, որ ոնց ուզում ես բացահայտիր, չէ ախպեր, ոչ մի բան չեմ արել, կամ էլ գիտես ինչ են ասում, հլ գնա այն մեկին նայ, այն մեկին նայ, ստան նայ, դա նայ, դա նայ, այմա դրանց նայելով քո մեղքի ընդհանուրություն կլինի, ինչ գործ ունես դրանցից, դու քո հիվանդությունդ բժշկիր, քո մասին մտածիր, ինչ ես ուզում, ասենքն ես ուզում եմ ինձ խաբել, ինձ բժշկության ճանապարհ է ցույց տրվում, Քրիստոս է ցույց տրվում, իմ հիվանդությունս է բացահայտվում Աստծո դեպի բարին, ինձ մեղավոր ասելով չեն ուզում սպանել, մեղավոր ասելով ուզում են մեղքից ազատեն, նորից ասեցի դրա մասին չեմ կանգնում, բայց ես ինչ եմ ասում, յա հլը մի հատ են տղուն նայեն, գյադրին նայեն, օրինակ եմ ասում, թագավորին նայի, նախարարին նայի, չգիտեմ, ում ուզում եմ ցույց եմ տալիս, որ ես քողարկվեմ, ում առջևես քողարկվելու, միթե Աստծո առջև քողարկվենք, իբր մեր մեղավորությունը չերևա, հալա ասում չերևաց, դու ինչ ես ուզում քեզանից, դու քո ճշնամին ես, ասենք դեսների համար ինչ կարելի ասել, Պողոսի նման մարդ չեն, որ ասեն, երբ որ բարին լսեցի, հոժարվեցի Աստծո օրենքի հետ, բարի հետ. Թեև տեսնում եմ, որ ես անկարող եմ, բայց գոնե ուղեղը առողջ է, տեսնում է, ասես ասես միտքը առողջ է, տեսնում է բարին եւ չարը, բայց ես մարդիկ իրենց ուղեղն էլ են բթացում, կարելի միտքը, ես մեղավոր չեմ, դե գնա այդ մի լույսի ճանապարհ կար, այդ միտքը, որ կարելի էր հասկան, այդ միտքը էլ փչացրա, վառի, վառված լամպի նման, փչացած լամպի նման,
Եթե մարդին միտքը փչացրել, այլ փրկություն չկա այդ մարդուն։ Ոչ թե Աստված չի ուզում փրկել, այլ ինքը լույսի ճանապարհը փակեց։ Եվ Հովանու երրորդ գլխում այսպիսի հայտնություն կա, ասում, որովհետև Աստված այնպես 3:16-ից կարդում եմ 18-ն էլ հետը միասին, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որտեւ Աստված իր որդին չուղարկեց աշխարհը, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհը նրանով փրկվի, ուշացում դարձեք։ Եվ հետո ասում են, նրան հավատացողը չի դատապարտի, իսկ չհավատացողն արդեն դատապարտված է, որտեւ Աստծո միածին որդուն չհավատաց։ 19-ն էլ կարդամ, չհավատաց Աստծո միածին որդու անունին։ Սա է դատաստանը, որ լույսը եկավ աշխարհ և մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան թե լույսը, որտեւ նրանց գործերը չար էին, որտեւ ամեն չար գործողը ատում է լույսը և չի գալիս դեպի լույսը, որ նրա գործերը չհանդիմանվեն։ Իսկ ճշմարտություն սիրողը գործը, ասում է, գալիս է դեպի լույսը, իհարկե շարունակությունը ավելին է, որ բժշկվի, փրկվի, երևա, որ ինքը Աստուն ընտրել է։ Դες ասում է, լույսը աշխարհ եկավ, բայց մարդիկ կան, որ ատեցին լույսը, չեն ուզում այդ բացահայտումները, չեն ուզում Հիսուսի մասին խոսքը։ Հիսուսը խոսել է այս մասին, սա նորություն չի, որ ոմանք հակառակվում են, անգամ ոչ թե խոսքը նրանց մասին է, որ անհավատ են կոչում, կամ հավատացյալը կոչվածների մեջ, ուզում ես ոմանց օգնել, ուշացում դարձել, տեսնում ես հավատացյալ է կոչվում, շրջապատի մեջ տարբեր մարդկանց մոտ, մեզ մոտ իրեն պահում է, միտեղ գնաց մի քաղաք, հավաքվում են մի 20 հոգու չափ, հարազատներ էին, բարեկամներ էին իրար հետ, և բոլորն էլ ներկանում են որպես հավատացյալներ։ Երկու հոգի այսպիսի բան ասեցին, ասին, հենց դու գալիս ես, բոլորս հավատացյալ են դառնում, հենց գնում ես, ոնց ուզում ենք դենց էլ ապրում ենք, հաբա Աստված ինչ ասի ձեզ, չի տեսնում, որ երկու երեսանություն է, քան անգամ ասեցին, ասին, իմ առջև իրենց պահում են, զսպում են, չեն հայոյում, չեն չարախոսում, չեն անիծում, բայց հետո տեսնում ես, հայոյում են, երբ որ իրեն ասում ես, չի կարելի էլի, ասեն, եթե նկատեցիր, սա համար դու պետք է խոստովանես, մաքրվես, նեղանում է, հա, հենց հավատացան լրիվ մաքուր են, այն ձեր մոտ եկողները, հլը նա ձեր մեջ նայի, ովքեր են գալիս, ինչ կապ ունի, ովքեր են գալիս, քո վիճակն է բացահայտում, քո փրկության համար եմ ասում, ինչ կապ ունի, թե քո նմանները կան էլի եկեղեցու ժողովի մեջ, հետենց հլնի մենք, ոչ մենք սել չենք պրգի, ոնց էլ հլնի, ինչ-որ մեկը մի առարքով, վատ առարքով կա, նա էլ պետք է բժշկվի, բայց եթե մենք իրար մատնացույց անենք, հլ նրան այի, նրան այի, ինձի ինչ ես ասում, այմար դու ես այդ առարքի տերը քեզ եմ ասում, նրան էլ ես գիտեմ երբ կասեմ, ես չասեմ, Աստված ուրիշի միջոցով կասի, կամ հենց Աստված ինք սրտով, սրտի հետ կխոսեք, կապ չունի, բայց մեկ է տեսնում նեղանում է, նեղանում է, որ ինչու ես ինձ այսպիսի բաներ ասում, ասիկ ինչ է անում, հակառակվում է իր բարիքին։ Եվ իսկ առաջին գլխի մեջ հետաքրքիր է խոսում Հովանու ավետարան առաջին գլխի մեջ, երբ որ Տիրոջի մասին խոսում է, Սուրբ գիրքը, այսինքն Տիրոջ համար ասում է, և այն էր ճշմարտ լույսը, որ ամեն մարդու լուսավորում է, որ գալիս է աշխարհ, աշխարհումն էր, և աշխարհը նրանով եղավ, հետաքրքիր է, վերևում առաջի խոսքում ասում է, և նա Աստված է, Հիսուսի համար է ասում, նա Աստված է, աշխարհը նրանով եղավ, կրկնում է նորից այստեղ,
աս 10-րդ խոսքումս մի աշխարհը նրանով եղավ եւ աշխարհը նրան չճանաչեց։ Իրենների մեջ եկավ եւ իրենները նրան չընդունեցին։ Բայց որոնք որ ընդունեցին նրան, իշխանություն տրվեց նրանց Աստծո որդին լինելու։ Նրանց, որ նա անունին հավատում են, որոնք ոչ արունից, ոչ մարմնի կամքից եւ ոչ էլ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին։ Եվ շարունակության մեջ ավելի խոսում է, որ նա Աստծո միածին որդին է։ Այսինքն այստեղ էլի հայտնություն է, ամբողջ գիրքը Աստծո հայտնություն է, բացահայտումներն։ Բայց ի՞նչ բացահայտում, օրինակ, մի բացահայտման մասին կարդամ. Ովքեր որ հավատացին, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիների լինելու, բայց ոչ թե միայն իշխանություն, այլ հենց ծնվեցին Աստծուց։ Այսինքն, պարզ է, ես Աստծո որդի չեմ եղել։ Որտեղ եթե եղած լինեիք, ասեր, Աստծո որդիները եկան լույսին։ Այդպես չի ասում, Աստծո որդիները եկան լույսին, որ մենք էլ ասենք, ի ծնե, հայտնի է, ով է, մենք վերստին ծնվածներ ենք, Աստծո որդիներ ենք, այն մեկերը մեզ նման են, բայց որդիներ չեն եղա։ Չէ, բոլորը կործանված են, բոլորը կործանման են, շեմին են, բոլորը խավար են, բայց մի դեղ կա, որ դարձնում է Աստծո որդի, ծնունդ է տալիս վերստին, ովքեր որ նրան հավատացին, նրա անունին, նրանք Աստծուց ծնվեցին, նոր ծնվեցին, ծնված չէին առաջ։ Այդպես չի, որ մեկնում եք ասենք, ի ծնե, պապս որ հավատացյալ է եղել, ես մենք արդեն Աստծո որդին ենք, մի ընտանիքով, թոռով, ծորով, ոմանք դից են ասում, քրիստոնյա ենք։ Մեկը ուզում էր գլուխ գովար, ընկեր ջան, յանում դու էդ մեզ ինչ ես ասում, եկե նորություն ես ասում, մենք 301 թվից ազգովին քրիստոնյա ենք, դու եկե քրիստոնյություն ես, ասի շատ լավ ասեցի, 301 թվին ազգովին ընդունեցի քրիստոսին, 1920-ական թվականներին էլ ազգովին մերժեցի քրիստոսին, հայոյու մեկ տաճարներ եք քանդում, ավետարաններ եք վառում, սրա համար ինչու չես ասում, ազգովին էլ թողեցի քրիստոսին, մաներ գանես հավատացյալ չկար ամբողջ Հայաստանում, դա մոռանում ես դու, ինչու ես մեղքը չես խոստովանվում, ազգովին 301 թվին, է ազգովին այդ ժառանգը մարդիկ ընդունեցին, քեզ ինչ, դու ընդունել ես, այստեղ չի ասում, ով որ ընդունես, սերնդե սերունդ Աստծո որդի են, ամեն մեկի կամքն է հաշվի առնում, ով որ հավատաց, ուզում ես հավատացալի որդի եղիր, ուզում ես անհավատի որդի եղիր, քեզ պետք է հավատաս, որ ծնվես, ուրիշի կամքով ես չեմ ծնվում, հետաքրքիր է, չէ, ինչ ասում, որոնք ոչ արյունից, ոչ մարմնից, ոչ էլ մարդու կամքից եղան Աստծո որդիներ, արունից չէր, ժառանգական չէր իմ Աստծո որդի լինելը, մարմնի կամքից չէր, մարմինը որտեղ հակառակ է, ոչ էլ մարդու, այսինքն իմ մարդկանց հայրերիս, պապերիս կամքից էլ չէր, որ ես Աստծո որդի եղա, ամեն մեկին թողված է հենց իր վրա, որ ինքը ընդունի եւ վերստին ծնվի։ Այնպես չի գլուխ գովամ 300-ան թվից։ Եվ հետ զարմանալի բան կատարած, ոչ թե միայն Հայաստանում, այլ Սովետի բոլոր քրիստոնեական աշխարհում, ոչ մուսուլման։ Սովետը 70 տարի գոյություն ունեցավ, մսկիտները հարգվում էին, պաշտպանվում էին, իրենց կրոնի համեմատ, իրենց հավատքի համեմատ, երբեք չես լսում մուսուլմանական երկրում մսկիթը դառնա, ասենք օրինակ, խոզերի ախոր կամ տավարի կամ եսի միշ կամ ծորինի պահես կամ էլ քանդվի, միայն քրիստոնյա երկրներում էր, քանի հատ ձևի համար պատրաստել էին, ինել որպես թակարդ թողել էին իրենց գործեր առաջ տանելու համար,
բայց այդ էլ բացահայտվեց ինչու էս միայն քրիստոսի դեմ եղավ այս պայքարը ինչու են միայն ավետարան եւ աստվածաշունչ այրում ոչ թե Ղուրան օրինակ ես չեմ ասում թող այրեին իմ ասածը դա չի բայց մարդիկ պետք է խոստովանվեն Մեկին ասում են դու պետք է գաս ուրանաս որ Աստված չկա, ասես Քրիստոս չկա, որ քեզ ընդունենք կոմունիստական շարքերը։ Կոմունիստ լինելը մեծ փառք է։ Մարդկանց համար։ Ես եղերնուս փախա։ Մարդիկ ինձ ստիպում էին հավատքս թողեմ, դրանց թրից ազատվել եկել եմ, որ ձեր թրի ուժով դառնամ։ Աստուն հայոյ եմ ու թողեմ, սպանեք, շատեր ակսորվեցին, սպանվեցին, էլի, եղերնուս պախան եկան Հայաստանում կոտորվեցին հավատացանները, միայն եղերնու հարցն է բարձացում, բա էստեղի կոտորած ով է ասելու, որ քրիստոնյաներին կոտորեցին, որ ավետարանին է հավատում, ենտեղ նրանք սպանում են ավետարանի հավատալու համար, այստեղ կոմունիստներն են սպանում ավետարանին հավատալու համար, բայց շատ ձայնը դուրս չի գալիս, միլիոններով սովետում մարդ մեռա որպես հավատացյալ, միլիոններով, պատմություն կա գրված, չեն բարձրաձայնում, և բոլոր սոցիալիստական երկրներում այդպես արվեց, Չինաստանից սկսած, միայն Եղերն է եղել այդ վայրում, քրիստոնյաների հանդեպ եղերն է եղել, այո շատ տեղերում էլ չեմ ուզում դրա վրա ծառանան, բայց սա է հարցը, ամեն մեկս մեր կամք ունենք, Հիսուս ասում է, վերջում, երբ որ ես գամ, այսպիսի բան տեղի կունենա, երկու հոգի մեկ մահճի վրա կլեն, մեկը կվերցվի, մեկը կթողվի, անգամ մարդու կին, հավատացյալ եւ ասենք աստծուն մոտիկ այն անունով չի հավատացյալ երկուսով մենք հավատում ենք քրիստոնյա ենք բայց զարմանալի բան է ասում մեկը կվերցվի մեկը կթողվի ասինքն աստված անհատական ես կամքին են նայում անգամ կինը կամ ամուսինը քրիստոնյա է պետք է հափշտակվի միտեղ գիշեր է միտեղ ցերեկ է երկրի վրա մեկ երկուսը մահճի վրա են այն մյուսները հանդում են կամ ինչ-որ գործ ասում են նույն աղացի վրա եթե երկու կինն են ասենք գիտեք ոնց է այն որ քարե աղաց կամ ձեռքով որ ցած տեսել եք թե չէ ես գիտեի թե չկա մինչև հիմա բայց կա ասիական երկրներում շատ տեղերում կա մինչ անգամ հոսելի եւ այլ եւ գործիքներ հավատանում գրված են այդ աղացը այսպես է աշխատում երկու կին նստում են, մեկ ենքում, մեկ ենքում, մեկը մեկին պաս են տալի սենց, կոտկ այդ պոչունի այդ քարը, երկու կամի քարը, մյուսը ծակ է, լծում ես, ձավար ես սարքում, տանում են մյուս ընդեղից քաշում պաս է տալի սիրան նորից այսենց, անգամ երկու հարազատ բարեկամ կամ ընկերուհի նույն աղացի վրա նստած են, մեկը կվերցվի, մեկը կթողվի, Անգամ մարդու երեխան կամա վերցվի, մարդը թողվի, կամ ծնողը վերցվի, երեխան թողվի, ասենք խիստ անհատական է ընդունելությունը, մեկի հավատքով մյուսը չի փրկվում, բայց մեկի հավատքով հիմա ժամանակը, որ մենք ուրիշի օգուտ ենք տալիս, դեռ իմ հավատքից եղած աստվածաշնչային վկայությունները ասում եմ, հնարավորություն տալիս եմ, գուցե փրկվի, բայց եթե չընդունի Հիսուսի գարսան օրը արդեն էլ ուշ է ընդունելություն, ապաշխարություն և փրկություն։ Աստված ձեզ պահի, խնդրի ասում, որ բոլորդ անտարբեր չլնեի, բոլորդ էլ փրկվեք, ոչ մեկ անտարբեր չլներ, Հովանեսին ասում է, դու ես Քրիստոս, չէ, ես չեմ լույսը, եկել եմ լույսի համար վկայելու։ Եվ հետաքրքիր է նորից մի վերջում մի հատված կարդամ, շատ զարմանալի է տիրոջ վկայությունը, հինգ
Հիսուս հրեաների հետ որ խոսում է տվյալ ժամանակ այդ ժողովրդի հետ որ իր շուրջը կային 48-ի 47-ում ասում է Աստծուց լինողը Աստծո խոսքեր լսում է նա համար դուք ինչ չեք ականջում որ Աստծուց չեք ասենք սա ջերմաչափ է ցույց է տալիս Աստծուց եղող, այսինքն շատեր ասում են, նրանք ասում են, մենք Աբրահամի որդիք ենք, Աստված մեր Աստվածն է, բայց ասում են, Աստծուց եղող, Աստծո խոսքը լսում է։ Չի ասում, որ Աստծուց չի էլ փրկություն չունի։ Չէ, նրանց հնարություն է տրվում, լսեն, ընդունեն, փրկվեն, բայց սա խոսում է ինքնախապ եղածներին, այսինքն իրենք իրենց խապել են։ Մենք հավատացյալներ ենք, վերջում սա եմ ուզում ասել, հենց մեր ինձանից սկսած, շատ ժամանակ մենք ասում ենք, դե ինչ կա Աստծուն ընդունել ենք, Աստված գիտի ես իրան եկել եմ, լավ, Հիսուս ասում է, եթե ինչ չեք հավատում հայրն է ցույց, իմ գործերին հավատացեք, մեզ էլ ասեմ, եթե մենք խոսքին չենք հավատում, գոնե մեր գործերին հավատանք, ես ինչ եմ անում, որ երևա ես հավատացյալ եմ, հենց ինձ համար ապացուց, ոչ թե ուրիշին ապացուցելու բան ունենամ, Հենց ինքս իմ խիղճը հանգստանցնում, տեսնես ես ուղիղ եմ, թե ոչ։ Հայոյում եմ, անիծում եմ, ատում եմ, չարն եմ ցանկանում, կարծես եմ ստեղել խաղ, նստում եմ, հավատացյալ եմ, բա ոնց միատել, որ խոսքա բացում Աստծո մասին, նենց եմ խոսում, միատել հրաշքներից եմ պատմում, կարծես թե դա ապացույց է իմ արդարության, հրաշքանող Աստված է, դու քո գործերից խոսա։ Թե գուզիմ կյանքում ահրաշ կարեք, կապ չունի, դա իմ արդարությունը չի, իմ գործը չի, նրա գործն է, ես խնդրողի դերում եմ թե գուզ եղել միայն, աղոտք եմ արել, Աստված ողորմած է, բարի կարե, բայց դու ինչ ես, ես ինչ եմ, ինչու չանկեղծանամ իմ խղճի առաջ, կամ Աստծո առաջ, որ ասեմ, այ մարդ է, ուր եմ ինձ խապում, արդը լինում է, անիծում եմ, պետք է լինում, հայոյում եմ, սուտը խոսում եմ, խապում եմ, ատում եմ, այդ ցանկանում եմ, համար դե հերիք է լավելի, Տեր Աստված արի խոստանում, ես ես եմ ինձ ողորմիր, մարդկանց առաջ սիրուն մաքուր ակնվում եմ, հա, վայ, իսի սիրուն հավատացալա, հլ Աստված թո սրտին այդ, եսնեք սիրուն հավատացալա, թե չէ, Ունկեղ սլեմ ինձ համար, ինձ օգուտ տալու համար, ուրիշի համար չի, թե գուզ ուրիշն էլ է օգտվում, հենց որ ես ինձ համար բժշկվում եմ, ուրիշին բերանից ազատվում էլ չեմ բամպասում, չեմ չարախոսում, չեմ հայում նրանց, չեմ անիծում, ուրիշն էլ է օգտվում, բայց ամենամեծ օգուտը իմն է, որ ես եմ փրկված, հել ուրիշը դրսևանց փրկվում է ինձանից, ազատվում է, Մեկի տեսնուս մեկ իրա խոսքով, մի խոսք է ասում, ստա աղջկանից, ընդա տղուց, ընդա բալից, ընդա չեմ ամկան գանից, մեկ էլ խարում են իրար երտուր, դմպոց, անգամ դա դատաստան ես էլ անմեղ, բերանը սրծում կարծ թե ոչ մանը խաբար չես, սուպ կնգեմ, լավ չարին, ամոթը, գնացին ընգան, բան, բան, Ել չեմ ասում է, իմ բերանը դրանց մեջ սարքեց անախորժություն, հլ մարդիկ չեն իմանում ոնց դատեն, ում բերանը բրնեն դատեն, բա ու Աստված էլ տեսնում է, մեղք ինձ վրա է, եթե իմ պատճառով են մարդիկ էդ չարիքների հանդիպ է, անում են ու, ասա մեկի հիվանդանոց գնաց, մատներ մնաց է, դրան տակ գնաց, ասիլա մի պահ պարկի սրսկենք հանգստանաս կգնաս, մի հարևան շուտ իրանք կցեց, վայ, աղբերջան, ինչ այլ է, ինչ այլ է, ասմա դե մատս մնաց սենց, քանի մատս դրան տակ, են ինչ է երկաթի դուրեր, սխմեց, ճարթեց, հիմա կապել են, բան են արել, ասմա հել է էտի հեջ, են մեկ է, որ լսես, ինչ այլ է, Հավայ, չէ, չասեմ, թե չեք, վատանաս ավելի մատեր ջարդած են, ոնց, բա չի մացար, որ կեզ որ հիվանդանոց են բերում, կո աղջկան տանան բրնաբարին,
Ոչ թե Թուրան մնգնում տեղաշորի վրա, հլ հետ էլ հեջ։ Բա այն մեկ է, որ ինչ այլ է, տղետ էլ գնաց, որ այդ բրնաբարոնի խպի, տվին սպանին։ Այս մարդ լրը թուլացած ձեռը ոտ, այդ էլ հեջ, բա որ իմանաս կնի գիտեր իրան կախեց, այս մարդ ինֆակտ տալ սպանումը, ով էր տիսի, մատը մնա դրանտակ մարդ մեռնի։ Սենց բան ով էր տեսի այ մարդ, մատում, հա մատը էլի մնաս դրանտակ, մնաս դրանտակ, ինչ մեռավ էլ, այդ ինչ տենաս խի մեռավ։ Կարստե խաբար չի, բայց հետո ես ստում որոշել եմ լիքանին կատակ անեմ սրա համար։ Սա հետ տենա ոնց է դիմանում։ Եթե կատակը սպանես, ոմանք այդ խեղ կատակությունը չար կատակ անում են, հետո ասում կատակ է մարը։ Սուսանյան, հավատացել մարդ ես։ Մենք տեսա հայանքով խոսում էր ինչ-որ մարդկանց հետ, ասենք ինչ-որ բանին պատմում հայանքով, մարդկանց դեմ չասեց, հետո մի քիչ անցավ, կանչեցի, ասի թող շուտ չզգան են մարդիկ հենց իր համար։ Ասի, բա դու հավատացել ես կոչում, ժողովն ես գալիս, ինչ խոսք են բերանցը դուրս գալի։ Ասի, դենց հլի դու կորուստ ես գնալու, ես կորուստ չեմ գնալու, ես հավատում եմ Հիսուսն է Քրիստոսը կենդանի Աստծո որդին։ Այն Հովանեսի խոսքերն ասում, ով որ հավատա Հիսուսն է Քրիստոս կենդանի Աստծո որդին, նա կփրկվի, այն է փրկվածի, այդ սրտի վիճակ է, բերանի խոսք չի միայն։ Դու անգիր ես արի կրկը նմես, գիրես թե կփրկվես։ Ասի, ճիշտ է գրած է, ով որ ընդունի, ով որ կանչի տիրոջանում, բայց նաև գրած է, տիրոջանում կանչողները ետ կենան անիրավությունից։ Դու էդ էլ չես կարդացել։ Աստված ձեզ պահի։ Ուրեմն, այստեղ անկեղծություն է մեզ պետք, անկեղծ խոստովանություն է պետք, ես Պողոսի նման, բացահայտվեմ վիճակը, ես իրոք մեղավոր եմ, ես ոչ թե մեղավոր եմ, կործանված եմ։ Իհարկե ամեն մարդ էլ չխոստովանեք, Աստված նախ ասել է Աստծուն խոստովանեք, մեկ, չեմ ասում, ուրի մարդկանց մոտ ստեք, մենակ Աստծո մոտ ճիշտ խոսացեք, որ ասում է, դու մեղավոր ես, այո, մեղավոր եմ, եթե բացատվեն։ Ասա, մեկն էլ ասում էր բոլորին, դուք բոլորդ մեղավոր եք, երկինք չեք մտնի, ինչի, ասում է, միթե մի հատ մեղք չգործեն։ Իսկ այդ մարդկանց համար փրկության միջոց կա, ելք կա, թողություն կա, հիմա դու մեղք չես գործես, քո ինչ գործ, գործելն թե չեմ գործել։ Հլա ասա, մեղք չես գործը, ինչ ես փորփրում ուզում ես իմանաս ինչ եմ արել, ուրիշ բան, եթե տեսել ես, ասա։ Հիսուս էստեղ հրեաներն ասա, ով կմեղադրի ինձ մեղքի համար, կհանդիմանի ինձ մեղքի համար։ Հիմա եթե տեսել ես, ասա ապաշխարեմ, եթե չես տեսել, ինչ ես ենթադրությունով, դու մեղավոր ես, դու ես մեղավոր, դու ել հպարտ ես, ինչ եմ արել, դու մտածիք գտնես սուտ գուշակների նման։ Այդպես չի։ Աստծուն և եթե չի կարող մարդը ազատվել ինչ-որ դժվարությունից մեղքից, պատասխանատուներ կան, որ Աստված ուղարկում է նրանց մոտ, որ Աստծո խոսքով ուղություն տան, բժշկության օգնություն տան, ոչ թե ուղղակի գաղտնիք բացահայտեն։ Որտե՞ղ մենք տեսնում ենք երկու քույրիկ, երկու եղբայր, իրար այդ ընկերություն են արել, ամեն ինչ իրար պատմել են, մեկ քանի ամիս հետո գշտվան, մեկ են իրան նա տարածում են, իրան նա տարածում, իրար խայտառակ են անում, հետո գայթակղում են, ժողով էլ չեն գալիս ամոթում։ Դրա համար պետք չի, ասում եմ, մի մարդ էլ ասեց, երբ որ լսես, պետք է անկեղծ խոստովանեմ, գնաց կնոջ մոտ ասեց, կնիկ, ուզում եմ անկեղծ խոստովանեմ, ես որ անհավատ էի, քեզ դավաճանեցի էն ինչի հետ, խոստովանում եմ, որ վրես մեղք չմնա, ասում է դեղ այն մարդճան, որ դու անկեղծացար, կան ես էլ անկեղծանում, ես էլ քեզ դավաճանում, ես քանի հոգու հետ, դու դմփոց, բաժանություն, իբրտեղ անկեղծացել են։ Ինչ եմ ուզում, որ ծայրահեղության մեջ չընգնեք, մարդ են, տարբեր մարդիկ տարբեր կյանքով են ապրել, Աստված ներում է բոլորին, ինձ էլ չնի, գնանք ձեզ կրակը կցեք, այն տեղում, որ պետք չի,
խոստովանել, բայց մեղավոր ես, որ հիվանդանում եք կինս այդ ժամանակ հավատքի չեմ։ Մեղքերդ են դու ստանի, մեղքերդ։ Առաջ որ ասեն մեղքերդ է դու ստանի, վիրավորվում էինք, ոնց թե, ես ինչ խոսք ասես, դա ամենա ծանր խոսքերից մեկն էր, որ մեզ ասեն մեղքերդ ա դու ստանի, մեղքերդ ա դու ստանի, ասում եմ մեղքես, այմար մեղքի վածքը մանա, որ մեղքես դու ստակ կմեռնեմ, ես ինչ ա որ մեղքես դու ստանի, սա դես մանա, ես հիվանդություն այդ մեղքերի դեմ, ավելի մեղավոր եմ, քան դու գիտես, բայց թե ինչ եմ արել, քեզ չի վերաբերում, ես ու իմ Աստված, ես սուտ չեմ խոսում, որ մեղավոր չեմ, մեղք չեմ գործեմ, որ նենց էլ չլի, ասես, չէ, սուտ խոսամ, նույնիսկ մեղք գործեմ, հանդիմանողի պատճառով, չէ, բայց ես էի ասում, այո, մեղավոր եմ, բայց ես հիվանդությունը սրտից պատիժ ա իմ արարքի դեմ, որտեմ մեղքի վարձքը մահն ա, եթե մեղքես դու ստանի, ինձ հիմա կմեռնեմ մահճի վրա, Աստված ձեզ օրհնի, ձեզ պահի, ուրեմն համոզմունք առաջին խոստովանությունն ա, Պողոսը համոզված խոսում էր, այո իմ մեջ կա չարիք, մեղք, և ես ունեմ մեղանչած գործեր, և արդեն պարզ է, դու գիտեք, Քրիստոսներ դիմում, Քրիստոսի ասպես շրվանկալություն Աստծուն մեր Տեր Իսուս Քրիստոսի ձեռքով, Քրիստոսը մեզ դարձավ փրկության զո, մեղքերի թողության զո, ոչ թե միայն զո, նաև փրկիչ, որ տանի շարունակությունը, թե գուս ես գիտեք ինչ բերանով, որ չասեք բարձր Աստծուն, Աստված ձեր սրտերին է նայում, ձեր համոզմունքին դու ճանաչեցիր քեզ թե չէ, քո մեջ խոստովանում ես այդ վիճակը, որ ես էլ Պողոսի նման մեկն եմ, իրոք անկարող պայքարելու մահվան ու մեղքի դեմ, ինձ Աստծո ձեռքն է պետք, օգնություն է պետք, և կլինի, որտեղ դու եթե հավատում ես, ասում ովքեր որ հավատացին անունին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդին լինելու, Աստծո որդի լինելը մեղավոր վիճակով չի, Աստված արդարացնում, սրբում է և դարձնում է Աստծո որդի, մեր ներսը առաջ, թեև այսպիսի երաշխավորություն չկա, որ Աստծո որդիները երբեք չեն սխալվելու, սխալվելու դեպքում Աստծո որդիները մի մարդ համատում է կենթանական աշխարհի հետ, որ մեզ համար պարզ լինի, ասում տեսեք, խոզն ու ոչխարը ինչով են իրարից տարբերում, խոզը մտնի ցեխի մեջ, դու վերջ լվա, նորից կգնա ցեխի մեջ, հաճույք է դրա մեջ, իսկ ոչխարը հնարավոր է ընկնի ցեխի մեջ, բայց իրեն հաճել չի, դուրս է գալիս հաջորդ անգամ այդտեղով անցնելուց իր համար դիստանցիա, հեռավորությունը, որ նորից չընկնի ցեխը, եթե մեկը շփվել այդ կենդանիների հետ կզգա, ասում եմ այդպես էլ հավատացյալն ու ոչ հավատացյալն են, ասենք հոգով, մարդկա կամ մեղք գործի, հանդիման ես, թե կու զղջա, բայց ինյան հաճել է, եթե առիթ լինի, էլի կնգնի այդ նույն մեղքի մեջ, բայց հավատացյալ թե կու գործի էլ Աստծո որդին, թե կու որ գործի էլ հանգար Աստծո վերստին ծմածն է, իրենց հաճելի չէր այդ վիճակը, անգամ սենց ասած զգուշանում են, որ նորից չընկնեն այդ վիճակի մեջ, սա Աստծո որդկանց բնավորություն է, նա ոչ Աստծո որդկանց բնավորություն, նույն վիճակի մեջ այն մեկի հա կընկնի, այն մեկը, դրա համար ասում, եթե թեկուս խոստովանեք, դառնաք Աստծուն, վերստին ծնունդ ունենաք, եթե կատարվի էլ հանգարց սայթակում, սանով կզանազանեք դուք, զգուշանում եք մեղքից, թե ուղակի պետք լինի նորից կգնեմ, որնակ ես նորեք ժամանակ խոստովանել եմ, ինձ սորացրել եմ, որ պետք է խոստովանես մեղքը, ես գնացել եմ պատասխանում, եղբայր ջան, ես ես մեղքը գործեցի, էն արեցի, հա, թող Աստված քեզ ների, էլ չանես, ես կոմ, են կոմ, ես ուրախանում եմ, գալիս եմ, խոստովանեցի, գնաց վրից մեղքը, բայց մի օր էլ Աստծուն սենց խոստա, ասի, Տեր Աստված, ես ուրիշ եմ խապում, ինձ էլ հետը, խոստովանում եմ համոզված լինելով, իբրև թե մեղքս գնաց,
Բայց իրականն եմ խոստանում, սրտումը զզվանք չկա այդ մեղքի հանդեպ։ Եթե պետք լինի, էլի կանեմ։ Սիրտս բժշկիր։ Որ հաճույք չունենամ այդ մեղքի հետ։ Ճիշտ է, խոստովանում եմ, արել եմ, բայց հակակրանք չունեմ այդ չարության հանդեպ։ Ահա իմ վիճակս։ Գործել եմ, դա ավելի, ոնց ասած, քիչ չարիք է, քան որ սրտումս չեմ զզվում դրանից։ Ավելի փոքր չարիք է, բայց չարիքի արմատը իմ մեջ է։ Ինձ մաքրիր այդ արմատները հանիր իմ մեջ, որ ես հակակրանք ապրեմ այդ չարարարքներից։ Մարդը ինչպես բուժի ինձ, Աստված է, որ մեզ կբուժի։ Գողություն եմ անում, օրինակ եմ ասում, մեկ էլ այն ժամանակ եմ զղջում, վայ, իզուր արեցի, խայտառակել է, երբ որ բռնվում եմ, այդ ժամանակ եմ զղջում, քան չեմ բռնվել, լավ է, լավ է, տուն եմ պահում, հա, իբր թե, աղոտ կանենք, իրոք բացահայտում ես, ես լույս էր, Հիսուսի խոսք, Հավետարանի խոսքը լույս էր, որ մեզ, ոնց ասած, տրվեց, այս լույսը արդեն մեր աչքերը չտեսան, ականջները չտեսան լույսը, լսելով լուսավորվեցինք, լույս կա, որ ականջների միջոցով է հասնում մեզ, բացահայտվում է, աչքերի լույսը ֆիզիկական բաներն է մեզ ցույց տալիս, եթե լույս չլինի, բան չտեսնի, ականջի լույսն էլ հոգևոր աշխարհը, մեր կյանքի սրտի աշխարհն է մեզ ցույց տալիս, Փառք Աստծո լույսի համար, որ այսօր մեզ տրվեց, ուրեմն, անգամ եթե չես էլ կարողանում զղջալ, չեմ ասում, հենց ես ասեցի լույսը ասավ, դու դարձար հավատացյալ մարդ, գոնե գնանք խոստովանենք, ասենք, Տեր Աստված, թեկուզ լուսավորվեցի, բայց սրտս մեղքի հետ հաճույք ունելի, մեկ ասում է, գիտես քան տարիա չլվել եմ, ազի միած սիրած եմ ճարե, սիրուն աղջիկ են էլ ասում է կապաշխարի, կարի մի կուշտ կյանք անեմ, նոր կապաշխարեմ, մեկ էլ ես թակարդն անգնամ, ինչ ապաշխարել, ինչ ազատվել, մոռացավ էլ Աստծո խոսքը, աղոտ կանենք, Աստված ձեզ պահի, ձեզ օրհնի։